Artist. Ես կարծեմ ճիշտ եմ այդ ուրերը ձեր պաշտոնակությանը։ Չի համապատասխանում իրականից։ Այսինքն դուք շարունակելու եք պաշտոնակել։ Չի համապատասխանում։ Ես ռիսկ չեմ առնում մոտիկ հետո։ Դա ծե։ Բայց ինքն էլ է գալի ոնց որ գալի։ Հավես։ Հետ կապված ուզում ենք հարցել ճիշտ է։ Քաղաքապետ։ Հարցը ավարտված է։ Ինչ։ Ինչն է ավարտված։ Հարցը ավարտված է։ Ինչա։ Ինչ ավարտված է։ Ձեր տեխնացուն, ասում են ձեր տեխնացուն է ասում։ Ձեր չի, այս բոլորիս տեխնացուն է։ Ձեր տեխ։ Ասում են ձեր ուրանավորյալն է։ Ո՞վ աջակցած է։ Ձեր տեխնո բարեկամ ընկերները դառնան պաշտոնյաներ։ Չեմ ուզում ովին ծանոթ բարեկամ, ես էլ ոչ աղքը դեսա, ոչ հրող քորոս տղանա, ոչ որ քրիս տղանա, ոչ արդյունքական կապ ունեմ։ Ընկերներ չեք։ Չէ, ինքը իմ տարեկինը ճորի ընկեր է։ Ինքը ընդհանրապես հարգված մարդ է։ Բայց ամեն ինչ անում են գործած անոր բարեկամները լինեն։ Տեսեք, այս օրինակն է։ Եթե հնարավորությունս քոնը լիներ, ավելի շատ բան կանեի։ Օրինակ, ես ի՞նչ հնարավորությունն եմ որտեղ։ Չես էլ ունենալու, որոնք դու չես կարող ունես։ Նա Խաչատրյան։ Good.